Rafi Sambel. Մի տարօրինակ ողջակեզ։ Սամբելը ամբողջ գիշեր անցկացրեց տենդային անհանգստության մեջ։ Առավոտյան լուսաբացին միայն նրա քունը տարավ, բայց երկար չտևեց, որովհետև պատանի արտավազդի շատախոսությունները շուտով զարթնեցրին նրան։ «Վերկաց, ինչ քնելու ժամանակ է», ասաց նա յուր սովորական կատակներով։ «Երեք երեկոյան կիսամռայլի ժամանակ եկած դինելով մենք ոչինչ տեսնել չկարողացանք, բայց ահա արեքակը ծակել է և նկարել է մեր առջև հրաշալի տեսարաններ, որոնց վրա կարելի է նայել և սարսափել»։ Նա արդեն դեռ արևը չծակած մի քանի անգամ գլուխը դուրս էր հանել վրանից և նայել էր նրա շուրջը։ Սամվելը քնած աչքերը բաց արավ, բայց ոչինչ տեսնել չկարողացավ, որովհետև վրանի վրագույրները ցած էին թողած, ներսում դեռ տիրում էր խորին մթություն։ Պատանին վերցատկեց յուրան կողնից, բարձրացրեց վարագույրի մի կողմը։ Արևի մեղմ ճառագայթները իսկույն լցրին վրանը ախորժելի ջերմությամբ։ Շատ չանցավ, ներս մտավ պատանի հուսիկը, Սամվելի հավատարիմ սպասավորը և հավաքեց անկողինները։ Այդ ուրախ անհոգ պատանին անգամ դեպքերի և հանգամանքների տխուր տպավորության ներքո բոլորովին կորցրել էր յուր սովորական զվարթությունը։ Ամեն առավոտ, երբ կհայտնվեր նա յուր տիրոջ մոտ, միշտ նրա բերանում պատրաստ էր մի նոր ծիծաղելի համբավ, մի նոր սրախոսություն, որով նա կվաներ յուր տիրոջ թախծությունը։ Իսկ այս առավոտ ներս մտավ նա տրտում դեմքով և միայն յուր վարվռուն աչքերով նայեց Սամվելի երեսին, տեսնելու թե ինչ տրամադրության մեջ էր սիրելի տերը, և ապա լուր կերպով սկսեց յուր գործը։ Դարձյալ նրա երեսին գույն չկա, դարձյալ նրա սիրտը հանգիստ չէ, մտածում էր նա, և ինքն իրան ավելի տխրում էր։ Ավարտելով յուր գործը, կրկին լռությամբ դուրս գնաց նա։ Ներս մտավ ծերունի արբակը և բարի լույս ասելով նստեց մի կողմում։ Նրա վշտալի սիրտը այս առավոտ ավելի խռովված էր, քան որևէ այլ ժամանակ։ Սամվելը արդեն լվացվել և հագնվել էր, ծերունին հայտնեց, թե հայրը մի քանի անգամ մարդիկ է ուղարկել տեղեկանալու, արդյոք վեր է կացել որդին թե ոչ։ «Այդպես վաղ ինձ հետ ինչ գործ ունի», հարցրեց Սամվելը։ «Նախաճաշիկ ուտելու է հրավիրում», պատասխանեց ծերունին։ «Նրանք զինվորական մարդիկ են, վաղ վեր են կենում և վաղ էլ ուտում են, մենք էլ պետք է հարմարվինք նրանց սովորություններին։ Ավելի լավ կլիներ, եթե մեզ այստեղ մի բան տային ուտելու»։ «Ոչ, դու պիտի գնաս հորդ մոտ», խորհուրդ տվեց ծերունին։ «Ուղիղ է ասում արբակը. Հարկը պահանջում է, որ մենք գնանք այնտեղ», հաստատեց պատանի արտավազդը ծիծաղելով։ Սամվելը ոչինչ չպատասխանեց, նա այս առավոտ գտնվում էր բոլորովին սրտամարշ վրդովմունքի մեջ, սկսեց լուր կերպով նայել դեպի բանակը։ Արևը բարձրացավ, և որքան բարձրանում էր նա, այնքան նրա պայծառ լուսավորության ներքո Երևան էին գալիս ահարկու բանակի ահարկու տեսարանները։ Սամբելի աչքերը կանգ առին Մերուժանի երկնագույն վրանի վրա։ Նրա առջև բարձրանում էին մի քանի բրգաձև բլրակներ, այդ բլրակները կազմված էին ոչ քարից, ոչ աղյուսից և ոչ հողից, այլ մի տարօրինակ նյութից։ Սամվելը երկար նայում էր նրանց վրա, բայց որոշել չէր կարողանում, թե ինչ էին նրանք։ Արևի ոսկեգույն ճառագայթները փայլում էին այն մուգ կարմրագույն ներքի վրա, որով օծված էին բլրակները։ Այդ ներկը արյուն էր, մարդկային չորացած, սևացած արյուն։ Սամվելի ամբողջ մարմնով անցավ մի քստումների սարսուր, երբ ավելի ուշադրությամբ սկսեց նայել։ Բլրակները կազմված էին մարդկային կտրված կարապներից, որոնց այլանդակ կուտակությունը սարսափ էր ազդում։ «Այդ ինչ կարապներ են», գոչեց երիտասարդը աչքերը բռնելով։ «Ինչ կարապներ են», կրկնեց ծերունին գլուխը շարժելով։ «Հայ շինականի, հայ խաշնարացի և հայ երկրագործի կարապներ են. Մերուժան այդ կարապների յուրաքանչյուրի համար մի-մի ոսկի է վճարել պարսիկ զինվորներին, և նրանք գնացել խեղճերին դաշտերից, որսացել են և գլուխները կտրել են. Դրանք Մերուժանի հայրենիքի ամենաթանկագին ընծաներն են,
որ նա պետք է տանե և նվիրե պարսից արքային, պարծենալով, թե հայոց ազնվականների գլուխներ են։ Եվ իրավ մի խումբ զինվորներ լցնում էին եղեռնական մթերքը մեծ տոպրակների մեջ, որ պետք է բառնային ուխտերի վրա և տանեին դիզբոն։ Լսելով ծերունու բացատրությունները, Սամվելը իսպար շվարված մնաց։ Նա գիտեր յուր հոր անգթությունը, նա գիտեր և մերուժանի վայրակությունը, բայց երևակայել անգամ չէր կարող մարդկային բարբարոսությունը այս աստիճան վայրենության հասած։ Եվ այս բարբարոսությունը կատարել էր յուր քերին, որին գործակից էր և յուր հայրը։ Ահա այն անակնկալ պատրաստությունը, որով հայրս բաղ առավոտյան հյուրասիրում է մեզ, ասաց նա դառնացած ձայնով և աչքերը վառվեցան խորին վրդովմունքով։ Սոսկալի տեսարանը ազդեց և պատանի արտավազդի վրա, որի պայծառ աչքերում հայտնվեցան արտասուքի խոշոր կաթիլներ։ Այլևս ինչու համար են դիզել այնտեղ այդ արյունաներ գլուխները, գոչեց նա լալագին ձայնով։ Ցույցի համար, սիրելի արտավազդ, պատասխանեց ծերունին։ Մերուժանը սիրում է սարսափ ձգել և այդ գլուխները դրել է յուր գերիների առջև, որ նրանց զգալ տա, եթե չեն խոնարհվի յուր հրամաններին, այն ժամանակ նրանց գլուխներն ևս կավելանան այդ կտրված գլուխների վրա։ «Ինչ հրամաններ?» հարցրեց պատանին զայրանալով։ Նա պիտի առաջարկե յուր գերիներին, որ թողնեն քրիստոնեությունը և ընդունեն պարսից կրոնը։ «Չարագործ», գոչեց պատանին և մնաց զարմացած։ Բանակից դուրս ավելի ընդարձակ տարածության վրա զետեղված էին կենթանի ընծանները, գերիները, որոնց մերուժանը պետք է տաներ պարգևելու պարսից արքային։ Դրանք նույն գերիներն էին, որոնց թիվն ու համարը այնպես նախատական լեզվով հաղորդեց հայր մարդպետը հայոց թագուհուն Փարանձեմին, երբ գիշերը գաղտագողի կերպով մտավ արտագերծ ամրոցը։ Այդ ահագին բազմությունը իրանց սեռի և հասակի համեմատ բաժանել էին զանազան խումբերի։ Յուրաքանչյուր խումբը բաղկացած էր 50-ական հոգուց։ Երկար պարան օղակ-օղակ հանգույցներով միացնում էր ամեն մի առանձնացած խումբի պարանոցները միմյանց հետ, կազմելով մի կենթանի շղթա։ Եվ որպեսզի պարանի հանգույցները բաց անել չկարողանային, նրանց ձեռքերը պինդ կապած էին քամակի վրա։ Ոչ մի ծեր մարդ, ոչ մի պարավքին չէր երևում այդ թշվառ բազմության մեջ։ Չէին երևում և փոքրիկ մանուկներ։ Պարսկական անգուց սուրը ծերունիների և մանուկների կյանքին վերջ տվեց հենց իրանց տեղում։ Այդ անպետք ծանրությունները իրանց հետ առնել չկամեցան և ընտրեցին ըստ մեծի մասին երիտասարդներին։ Գերիները պատսպարվելու համար վրաններ չունեին, նրանք գետնատարած ընկած էին բացօթյա դաշտի վրա։ Ցերեկը արևը խորովում էր նրանց, իսկ գիշերը ցուրտը սառեցնում էր։ Նրանք բաղկացած էին հայերից և հրյաներից, որոնց մեծ մասը լուսավորչի օրերում քրիստոնեություն էին ընդունել։ Վերջինների թվումն էր և նրանց Զվիթա անունով նշանավոր երեցը, որ ինքնական միացավ յուր հոտի հետ։ Այդ հրյաները Տիգրան երկրորդի օրերում բարձապրան ռշտունու ձեռքով գերի բերվեցան Հրյաստանից։ Տիգրանի քաջ զորապետը նրանցով լցրեց հայոց քաղաքների դատարկությունը և բազմամարդ դարձրեց երկիրը մի գործունյա և խելացի ժողովրդով։ Իսկ այժմ Մերուժան Արծրունին դատարկելով նույն քաղաքները նրանց վարում էր Պարսկաստան։ Հայ գերիների թվում կային շատ եպիսկոպոսներ, վարդապետներ, երեցներ և եկեղեցական այլ պաշտոնյաներ, որոնց թիվը հասնում էր մի քանի հարյուրի։ Նրանց շղթայակապ շարել էին միմյանց հետ և զատել էին մյուս գերիներից։ Հայրը կրկին անգամ մարդ ուղարկեց կոչելու որդուն, բայց որդին դեռ շարունակում էր նայել հոր և յուր քերու գործերի վրա։ Սրտի և հոգու անհնարին ամրությունն էր հարկավոր, որ այդ զարուրելի տեսարաններից հետո մարդ կարողանար սառնասիրտ մնալ։ Բայց Սամվելը չուներ այդ ամրությունը, ճանապարհին գալու ժամանակ տեսավ նայն ավերակ քաղաքներն ու ավանները, որ դեռ ծխում էին կրակի մեջ։ Իսկ այժմ տեսնում էր նրանց դժբախտ բնակիչներին։ Դրանց պետք է քշեին հեռու և հեռու դեպի Պարսկաստանի խորքերը և ովքեր, մեկը յուր հայրը, մյուսը յուր քերին, Մերուժանը։
Դարձյալ եկան կոչելու Սամվելին, այս անգամ գնաց նա և նրա հետ գնացին իշխանի մոտ ծերունի արբակն ու պատանի արտավազդը։ Սամվել աշխատում էր ուրախ ձևանալ, աշխատում էր որքան կարելի է սառնասիրտ լինել, բայց բռնի կեղծավորությունը չէր հաջողվում նրան։ Նա գտավ հորը միայնակ յուր վրանում, զբաղված էր նամակագրությամբ և շատ հավանական էր, որ գրում էր կնոջ նամակի պատասխանը։ Տեսնելով որդուն, Մագաղաթյա թերթը մի կողմ դրեց հարցնելով. «Ինչպես ես այժմ, դու գիշերը շատ անհանգիստ էիր»։ «Գիշերը բավական հոգնած էի», պատասխանեց Սամվելը և մոտենալով համբուրեց հոր աչը։ Նրա օրինակին հետևեց և պատանի արտավազդը։ Արբակը միայն բարի լույս ասաց և նստեց։ Նախաճաշիկը արդեն պատրաստ դրած էր այնտեղ, իշխանը խնդրեց նրան ճաշակել, իսկ ինքը շարունակեց վերջացնել նամակը։ Հեռվից հայտնվեցավ մի սպիտակ ձիավոր, որ վեհապանց կերպով շրջան էր գործում բանակի մեջ։ Մի խումբ զինված համարձներ գեղեցիկ նժույգների վրա նստած հետևում էին նրան։ Սամվելը տեսավ և չկարողացավ զսպել յուր ծիծաղը, բայց նրա ծիծաղը այն աստիճան դառն և այն աստիճան մաղձոտ էր, որ յուր վրա դարձրեց հոր ուշադրությունը։ Նա նամակը մի կողմ դրեց և հետաքրքրությամբ նայեց որդու երեսին։ «Մերուժանը բավական շտապել է», ասաց որդին, «դեռ հայոց թագավորը չդարձած, թագավորի ձևեր է բանեցնում»։ «Ինչպես», հարցրեց հայրը փոքրինչ հուզված ձայնով։ «Ահա այդպես, նստած է սպիտակ նժույգի վրա, նժույգի բաշն ու ագին ներկել է տվել վարդի գույնով, չէ՞ որ այդ իրավունքները վայելում էին միայն արշակունի թագավորներն ու թագավորածները»։ Հայրը զարմացած լսում էր, որդին ավելի ուշադրությամբ նայելով Մերուժանի վրա ավելացրեց. «Եվ կարմիր վարտիք ունի հակած, և կարմիր կոշիկները կրում, դրանք ևս առանց նշանակության չեն»։ Հայրը չգիտեր, ինչ բացատրել Սամվելի նկատողությունները. արդյոք հեգնություն, թե իրավ որդին կանխաժամ էր գտնում Մերուժանի սնափարությունը։ «Ինչու է այդ զայրացնում քեզ, Սամվել»,» պատասխանեց նա համոզիչ եղանակով. «Մերուժանին արդեն կարելի է հայոց թագավոր համարել. Բավական է, որ նա այս բազմաթիվ գերիներին հասցնեց Տիզբոն, այն ժամանակ շապու արքան մեծ ուրախությամբ կտա նրան արշակունիների թագը»։ «Այդ ինձ բոլորովին չէ զարմացնում, սիրելի հայր», պատասխանեց Սամվելը կիսահեգնական ձայնով։ «Ես համոզված եմ, որ շապու արքան Մերուժանի այդքան մեծ ծառայությունների համար անպատճառ կտա նրան արշակունիների թագը»։ «Կտա», ընդմիջեց ծերունի արբակը, որ բոլոր ժամանակը խորին բրդովմունքով լսում էր։ «Կտա նրան արշակունիների թագը, բայց այդ թագը յուր գլխին դնելն է ամենամեծ դժվարությունը»։ Իշխանը խետ կերպով նայեց պարզախոս ծերունու վրա, հարցնելով. «Ինչու արբակ»։ «Նրա համար, տեր իշխան, որ այսօր կամեքուց հանկարծ կհայտնվի պապը, արշակունիների օրինավոր ժառանգը, և հավաքելով յուր շուրջը հայոց ծրիվ եկած նախարարներին, կրկին տեր կդառնա յուր հոր անտեր մնացած գահին»։ «Այս ճերմակ գլուխը շատ բան է տեսել, տեր իշխան»։ Նա ձեռքը տարավ դեպի ալևոր մազերը։ «Այդ ևս իմ աչքերով տեսնում եմ. այո, կգա պապը և տեր կդառնա յուր հոր գահին»։ Իշխանը սկսեց արհամարանքով ծիծաղել։ «Գլուխդ», ասաց նա, «իրավ է, ճերմակել է, բայց կուրսքիդ մեջ դեռ երեխայի սիրտ ես կրում, արբակ»։ «Դիցուք թե հայտնվեցավ դրան փորձ, դեռ բոլորովին երիտասարդ պապը»։ «Դիցուք թե հավաքեց յուր շուրջը հայոց ծրիվ եկած նախարարներին»։ «Բայց ինչ կարող են անել նրանք»։ «Դու կարծում ես, որ այդ բոլորը չէ նախատեսված»։ «Մերուժանը ապարաժի վրա ցանող մարդիկներից չէ, նա գիտե յուր գործը, նա բավական մեծ խելքի տեր մարդ է»։ Ծերունին գլուխը բացասական կերպով շարժելով ասաց. «Ես նրա մեջ ոչ թե մեծ խելք, այլ մի կորյակի չափ խելք չեմ գտնում, տեր իշխան»։ «Նա կամենում է հայոց թագավոր լինել, բայց միևնույն ժամանակ ավերակ ու անմարդաբնակ է դարձնում այն երկիրը, որի թագավորը պետք է դառնա»։ «Դա ինչ խելք է»։ «Միթե խավարասեր բույի նման նա ավերակների վրա պետք է թագավորե»։ «Ուր է տանում այդ գերիների և ինչի համար»։ Ծերունին այն աստիճան հարգված էր Մամիկոնյանների տան մեջ, որ իշխանը չբարկացավ նրա վրա, այլ հարկավոր համարեց բացատրել եղելությունների բուն պատճառները և ապացուցանել, թե իրավ Մերուժանը մեծ խելքի տեր մարդ է և գիտե կանխապես նախագուշակել ապագան և նրա համեմատ տնորինել յուր գործերը»։
Հենց դրա մեջն է մեր ուժանի խելքի մեծությունը, սիրելի Արբակ, որ նա դատարկեց հայոց երկիրը, պատասխանեց իշխանը ժպտալով. Երբ կհայտնվի պապը, նա հայոց երկրում ոչ մի նշանավոր բերդ կամ ամրոտ չի գտնի, որի մեջ կարող լինի պատսպարվիլ. Բոլորը կործանեց, բոլորը ոչնչացրեց մեր ուժանը. Եվ ինչ ամրություններ, եւս որ այժմ մնացել են, գտնվում են մեր բերդապահների հսկողության ներքո. Բոլորի մեջ դրել ենք պարսկական զորքեր, նրանց մեջ պահված են և դեպի Հունաստան գնացած, և Հռոմեացոց օգնությանը դիմող նախարարների կանայքն ու զավակները. Բավական է, որ այդ նախարարները իրանց բերած հռոմեական զորքերով մի քայլ անեն դեպի մեր գրաված բերդերը, իսկույն իրանց առջև կգտնեն իրանց կանանց և զավակներին կախ տված բերդի աշտարակներից, թող այն ժամանակ նրանք իրենց նետերը արձակեն դեպի իրանց զավակների դիակները. Իսկ այն, որ ասում ես դու, թե ինչու համար է այդ գերությունը, պետք է գիտենաս, որ մեր ուժանը բնակիչներից դատարկեց այն գավառները միայն, որոնց ժողովուրդը կարող էր ավելի հզոր հենարան լինել արշակունյաց թագաժառանգի յուր հոր գահը բարձանալու։ Մեր ուժանը ամայի դարձրեց միայն Արարատը և նրա շրջակա գավառները, իսկ Արարատը արշակունյաց գահի ամուր պատվանդանն է։ Պետք էր և անհրաժեշտ էր խորտակել այդ պատվանդանը, որպեսզի թագաժառանգը Բյուզանդիայից Հայաստան գալու ժամանակ յուր ոտքերի տակ դատարկ գտնե և ոչ մի հաստատ կռվան չունենար, որի վրա կարող լիներ հենվիլ։ Տեսնում ես, սիրելի Արբակ, այդ բոլոր գործողությունների մեջ նպատակ կա, խելք կա։ «Բայց եղեռնագործի խելք», ընդհատեց Սամվելը զայրացած ձայնով։ Հայրը և զարմացած և բարկացած աչքերով նայեց որդու երեսին, Սամվելը իսկույն զգաց յուր սխալը, զգաց, որ ինքը դուրս եկավ խոհեմության սահմանից, հայրը նույնպես զգաց յուր սխալը, կինը գրել էր նրան զգուշ լինել Սամվելից, իսկ նա չափից դուրս բացվեցավ որդու առջև, քան թե հարկավոր էր, և այդ րոպեից հոր և որդու մեջ սկսվեցավ մի տեսակ կեղծ հարաբերություն։ Ամբողջ գիշերը անկուն մնալով հորվառ երևակայությունը զբաղեցնում էին այն գեղեցիկ ցնորքները, թե որպես պետք է տնորինել սիրելի որդու ապագան։ Նա մի քանի անգամ անհամբերությամբ դուրս եկավ յուր վրանից և լապտերը ձեռին մոտեցավ որդու վրանին, ցանկանում էր ներս մտնել, ցանկանում էր նայել քնած որդու վրա, երկար նայել և հիանալ նրանով, բայց դարձյալ չկամեցավ խանգարել սիրելի որդու քունը։ Ամբողջ գիշերը նրա մասին էր մտածում և նրանով էր ուրախանում, ինչ երանելի հույսեր ասես չէր խոստանում այն վայլչագեղ շնորհալի երիտասարդը։ Նրա մեջ կար ամեն ինչ, որ կարող էին հոր փափագներին լիակատար բավականություն տալ։ Ամբողջ գիշերը հրապուրվում էր նա այն փայլուն հաջողություններով, որ սպասում էին որդուն։ Նրա մեջ գտնում էր թե ապագայի հերոսին և թե ապագայի իշխանին։ Պարսկական արքունիքի զարդը պետք է լիներ նա, իսկ Հայաստանի փառքը։ Բայց այժմ սարսափեցնում էր նրան այն մտածությունը, միթե որդին հակառակ պիտի գնար յուր սրտակին բաղձանքներին, միթե արդեն կատարված կամ կատարվելու գործերը ընդդեմ էին նրան։ Բացատրություն պահանջել այդ մասին վախենում էր նա, վախենում էր միանգամից զրկվել այն ջերմ փափագներից, որ յուր սրտում սնուցանում էր որդու համար։ Նրա մի հակառակ բառը, նրա մի մերժողական խոսքը կարող էր ոչնչացնել ամեն ինչ։ Նա գտնվում էր այն ծանր, երկբայական դրության մեջ, որպես մի մարդ, որ սպասում է մահամերց որդու մասին մի լուր։ Ստանում է նամակը, բայց չի համարձակվում բաց անել։ Նամակը կամ պիտի ավետեր որդու առողջությունը, կամ պիտի գուժեր նրա մահը։ Ինչ կլիներ յուր դրությունը, եթե այս վերջինը պատահած լիներ։ Նա նույնպես չեն համարձակվում բաց անել Սամվելի սիրտը, բայց եթե որդին բացվեր, այս ընդհարումից խուսափում էր նա, աշխատելով գոնե առժամանակ իրանց քաղցր հույսերի փայփայման մեջ պահել։ Նա սիրում էր որդուն, սիրում էր հոր սրտի բոլոր ջերմությամբ, բայց սերը նրա մեջ նույնքան եսական էր, որքան եսական էին նրա բաղձանքները որդու վերաբերությամբ։ Նա նայում էր որդու վրա ոչ թե իբրև մի ազատ, ինքնակամ անհատի վրա, այլ որպես մի հաջողակ միջոցի վրա, որով միայն ինքը պետք է փառավորվեր, եթե որդին բարձր պաշտոնների կհասներ, եթե նա կփայլեր բարձր շրջաններում, այդ փայլը իրան էր պատկանում, որովհետև որդին նույնպես իրան էր պատկանում։
Եթե մին նժույգ ձյարշավի ժամանակ տանում է մրցանակը, Տերն է պարծենում և ոչ թե նժույգը։ Այս եսական կետից էր նայում նա որդու վրա։ Մի այսպիսի հայացք կազմվել էր նրա մեջ ավանդաբար, որ ստացել էր նա յուր ազնվապետական ժառանգության հետ։ Ինքը նույնպես ծառայել էր յուր հոր բավականության համար, և յուր որդին ևս պետք է ծառայեր յուր բավականության համար։ Նրա ընդդիմադրությունը կզրկեր հոր այն բոլոր երանություններից, որ ապագայում պետք է վայելեր նա։ Այդ էր պատճառը, որ նա զգուշանում էր չհանդիպել որդու ընդդիմադրությանը և ամենայն ջանքով խուսափում էր հակաճառությունից, սպասելով մինչև հանգամանքները ինքստինքյան կպարզեին յուր մթին կասկածները։ Սամվելի վերջին նկատողությունը մեր ուժանի մասին սաստիկ խիստ էր, բայց հայրը անուշադրության տալով դարձավ դեպի որդին այս խոսքերով. «Բայց դու պետք է գնաս քերուդ տեսնելու, Սամվել, և մորդ ողջունը մատուցանես նրան. Նա շատ կուրախանա քեզ տեսնելով, նա չափազանց սիրում է քեզ. Այս առավոտ մի քանի անգամ մարդ էր ուղարկել, հարցնելու քո առողջությունը. Դու դեռ քնած էիր»։ «Ուրեմն գիտե, որ ես եկել եմ»,  հարցրեց Սամվելը։ «Գիտե և խնդրել է, որ այսօր ճաշին յուր մոտ լինենք. Այնտեղ կլինեն և պարսից նշանավոր զորապետները, քեզ հարկավոր է բոլորի հետ ծանոթանալ»։ Մերուժանը հեռվից անցավ նրանց առջևից։ «Ես հենց այս րոպեիս կգնայի քերուս մոտ, բայց նա այժմ զբաղված է երևում. Այո, նա դուրս է եկել բանակը դիտելու և մի քանի կարգադրություններ ունի անելու, որովհետև այս օրերում պետք է չվենք այստեղից»։ «Իսկ ինչ չէ հրավիրել Մերուժանը»,  մեջ մտավ պատանի արտաբացը։ «Հրավիրել է, սիրելիս, առանց քեզ ինչպես կարելի է»,  ասաց իշխանը։ «Դու էլ կլինես ճաշին, Արբակն էլ կլինի, մենք միասին կգնանք»։ «Ես նրա հացը չեմ ուտի»,  խոսեց համար ծերունին երեսը շուռ տալով։ Իշխանը ծիծաղեց։ Սամվելը նկատեց, որ իրանց ներկայությունը խանգարում էր հորը, որովհետև առավոտ էր, անդադար մարդիկ էին մտնում, այս և այն գործի մասին նրա հրամաններն էին խնդրում, և նա իբրև բարձր պաշտոնական անձն պետք է բոլորին պատվերներ և հրահանգներ տար։ Այդ էր պատճառը, որ նախաճաշիկը վերջացնելուց հետո նա իսկույն վեր կացավ և կամենում էր դուրս գալ հոր վրանից։ «Դու կձանձրանաս մինչև ճաշ քո վրանում սպասելով, Սամվել»,  ասաց նրան հայրը։ «Եթե կամենում ես, կպատվիրեմ ձիաններ պատրաստեն, գնացեք Արաքսի ափերի մոտ զբոսնելու. եղանակը զով է և այնտեղ գեղեցիկ տեսարաններ կան»։ «Շնորհակալ եմ, սիրելի հայր»,  ասաց Սամվելը։ «Ես դեռ ոչ բոլորովին կազդուրվել եմ ճանապարհի հոգնածությունից, պետք է գնամ մի փոքր հանգստանամ»։ Գալով յուր վրանը, իրապ Սամվելը իսկույն ընկողմնացավ բազմոցի վրա և ծանրացած գլուխը տվեց բարձին։ Նրա գունաթափ դեմքը դարձած էր դեպի ահռելի բանակը և տխուր աչքերը հառած էին դեպի այն կողմը։ Նա դեռ չէր մոռացել և մոռանալ ևս անկարող էր, թե որպիսի համակրությամբ հայրը նկարագրեց Մերուժանի գործողությունները, որոնց գործակից էր և ինքը։ Իսկ գործը ակներև էր, նրա աչքերի առջևն էր։ Որքան մտածում էր նա, ոչնչով չէր կարողանում արդարացնել հորը, չէր կարողանում արդարացնել և քերուն, երկուսն էլ ներկայանում էին նրա առջև որպես երկու մահացու ոճրագործներ։ Բայց նա սիրում էր հորը, սիրում էր և քերուն։ Նա պատրաստ էր տալ յուր կյանքը և ամեն ինչ, որ աշխարում թանկ էր յուր համար, գետ այդ երկու մարդիկը ուղվեին և դառնային իրանց չար ճանապարից։ Բայց եթե իրանց մոլորության մեջ մնային, այդ միտքն էր, որ ալեկոծում էր նրա խրովյալ սիրտը, այդ միտքն էր, որ սարսափելի կերպով կեղեքում էր նրա հոգին, որդին նույնն էր մտածում հոր մասին, ինչ որ հայրն էր մտածում որդու մասին։ Երկուսն էլ միմյանց կորած էին համարում, երկուսն էլ միմյանց մոլորված էին համարում։ Հայրը մի հարմար առիթ էր որոնում բացատրվելու որդու հետ և յուր փափակները արտահայտելու նրան։ Որդին նույնպես որոնում էր մի հարմար ժամ, մի հարմար րոպե խոսելու հոր հետ և յուր բոլոր ցավերը թափելու նրա առջև։ Նա շտապում էր անել այդ, քանի դեռ բանակը չէր շարժվել յուր տեղից, քանի դեռ ճանապարհ ընկած չէր նա դեպի Պարսկաստան։ Երբ յուր դիտավորությունները կուշացներ, երբ նրանք կանցնեին Արաքսը, այնուհետև ամեն հույս կորած էր համարում։ Սամվելի մոտ նստած էր ծերունի Արբակը և լուռ նայում էր նրա վրա, խեղճ ծերունի, հասկանում էր անբախտ երիտասարդի դարմ վշտերը,
հասկանում էր նրա խորտակված սրտի ծանր վերքերը և մի բառ անգամ չէր գտնում մխիթարելու նրան։ Այդ միջոցին պատանի արտավազդը կանգնած էր դրսում վրանի մուտքի մոտ և չգիտեր ինչ անել։ Որպես մի անհանգիստ աշխույժ և անհամբերություն, որպես մանուկ հասակի անզուսպ հետաքրքրություն, շատ կցանկանար նա ծտի նման թրջել կամ փայլակի նման սլանալ և մի քանի վայրկյանում շրջագայել ամբողջ բանակը, ամեն ինչ տեսնել, ամեն ինչ քննել։ Բայց յուր մի այդպիսի հետաքրքրությունը կարող էր անվայել և մինչև անգամ կասկածավոր երևնալ շատերին, այդ էր, որ նրան զսպում էր։ Նա դեռ կանգնած էր վրանի մուտքի մոտ և այն տեղից ևս խիստ հետաքրքիր բաներ էր տեսնում։ Բայց այդ բանակը չէր ներկայացնում սովորական բանակների այն ուրախ, այն զվարճալի կենդանությունը, որով նա յուր ներքին վայելչությունը խառնում էր հասարակած բավականության հետ։ Գյուղացի աղջիկը, գյուղացի կինը, վստա, համարձակ, բերում են իրանց այգիների ամենաընտիր պտուղներ այնտեղ վաճառելու։ Շինականը յուր տնտեսության ամենալավ բերքեր այնտեղ է տանում։ Քաղաքացին յուր բազմատեսակ վաճառքների մթերքը այնտեղ է բացանում, և բանակը մի կենդանի տոնավաճարի կերպարանք է ստանում։ Խմբվում է հարցասեր ամբոխը և լսում է զինվորների քաղցր երաժշտությունը։ Դրանցից և ոչ մեկը չէր երևում։ Այդ բանակը որպես մի կործանող և ապականող հրեշ յուր շուրջը անապատ էր դարձրել և ինքը ապրում էր խորին ամայության մեջ։ Ոչ ոք չէր մերձենում նրան և ամեն ոք փախչում էր նրանից։ Նա կերակրվում էր այն անբավ հափշտակություններով, որ ագահ ձեռքով կողոպտել էր շրջակայքից։ Նա հարստացել էր այն անհուն ավերներով, որ ավազակաբար հինահարել էր յուր ավերակ դարձած քաղաքներից։ Բայց այս մտածությունները չէին զբաղեցնում պատանի արտավազդին։ Նրա սուր ուշադրությունը գրավել էր մի այլ տեսարան։ Մերուժանի վրանի առջևից դիզված կարապների ահարկու բլրակները արդեն անհետացել էին։ Հավաքելով մեծ տոպրակների մեջ ուղտերի մի ամբողջ կարավանի համար բեռներ էին պատրաստել այն կարապներից։ Բայց նրանց տեղում այժմ կառուցանում էին մի այլ բան։ Մարդիկ երանդով աշխատում էին այնտեղ, և մի տեսակ աղյուսաձև մույկ թխագույն նյութեր շտապով կուտակում էին միմյանց վրա։ Տարօրինակ ամբարտակը հետզհետե բարձանում էր և մռայլ կերպարանք էր ստանում։ Աղյուսաձև նյութերի հետ իբրև նեցուկ դնում էին փայտի և տաշեղի կտորտանքներ։ Երբ վերջացրին, ամբարտակը մի ահագին խարույկի ձև ստացավ։ Այդ երևույթը գրավեց և Սամվելի ուշադրությունը, որը ընկողմանած տեղից բարձրացավ և նստեց։ Նայում էր, բայց որոշել չէր կարողանում, թե ինչ էր տեսածը։ Ծերունի արբակը նույնպես ոչ սակավ հետաքրքրված էր այդ օտարոտի տեսարանով։ «Ով է իմանում, դարձյալ մի սատանայական բան կլինի», ասաց նա գլուխը տարակուսական կերպով շարժելով և ձեռքը տարավ դեպի ճաղատ ճակատը, հովանավորելու աչքերը արևի շողքերից, որ արգելում էին նրան տեսնել։ Շատ չանցավ զինվորները բերեցին մի քանի խումբ շղթայակապ, սևազգեստ գերիներ և կարգով կանգնեցրին խարույկի շուրջը։ Դրանք թվով մի քանի հարյուր եպիսկոպոսներ, վարդապետներ և երեցներ էին։ Գլուխները քարշ ձգած խորին տխրությամբ նայում էին սրբազան գերիները խորհրդավոր խարույկի վրա, ուր մի քանի րոպեից հետո պիտի այրվեր նրանց սիրտը, նրանց հոգին։ Այնտեղ կանգնած էր և մի այլ անձնավորություն, մի ծանոթ մարդ, յուր երկար, անհեթեթ հագուստով, յուր մռայլ ծաղկահար դեմքով և յուր հաստ թխագույն շրթունքներով, որ պատրաստ էին անեծք և հայոյանք թափելու ամեն սրբության վրա։ Նա ոխերի աչքերով երբեմն նայում էր դեպի սևազգեստ գերիները, երբեմն դեպի պատրաստված խարույկը։ Դա հայր մարդպետն էր, սարսափելի դղակը, որ գաղտագողի կերպով մտավ արտակեր սամրոցը և մատնեց հայոց թագուհուն։ Հեռվից հայտնվեցավ սպիտակ թագավորը, Մերուժանը, նստած յուր սպիտակ նժույգի վրա, երբ մոտեցավ խարույկը վարեցին։ Թանձր խանձահոտ ծուխը յուր անախորժ ճենճերային բուրմունքով տարածվեցավ օդի մեջ, իսկ կանաչագույն բոցերը բարձրացան դեպի երկինք։ Այրվում էր մի սոսկալի ողջակեզ, կրոնի և եկեղեցու ողջակեզը։
Այդ միջոցին Սամվելի վրանը ներս մտավ նրա հայրը, որդին պատկարանքով վեր կացավ նստած տեղից։ «Այդ ինչ են այրում»,  հարցրեց նա վրդոված ձայնով։ «Մագաղաթ»,  պատասխանեց հայրը անփույթ սառնասրտությամբ։ «Դու չես գա տեսնելու, ես եկա, որ քեզ տանեմ, գնանք, շատ հետաքրքիր է»։ «Ոչ, ես այստեղից ևս տեսնում եմ»,  ասաց վշտացած երիտասարդը հրաժարվելով։ «Այնտեղից կգնանք մեր ուժանի վրանը. Քեզ ասացի, որ այսօր հրավիրված ենք նրա մոտ ճաշելու»։ «Գիտեմ, բայց դեռ վաղ է, մեր ուժանը ահա զբաղված է յուր խարույկով, թող վերջացնե, ես հետո կգամ»։ «Իմ աչքերի վրա, ուղիղն ասեմ, սաստիկ վատ է ազդում կրակը»։ «Մանավանդ մագաղաթի կրակը»,  ավելացրեց ծերունի Արբակը, գլուխը խորհրդավոր կերպով շարժելով։ Հայրը, նկատելով որդու համառությունը և ծերունու կծու ակնարկությունը, այլևս չստիպեց նրանց։ Դուրս եկավ և ինքը միայնակ գնաց դեպի խարույկը։ Նրա ետևից վազեց պատանի արտավազդը, որ դեռ կանգնած էր վրանի մուտքի մոտ, ասելով. «Ես կգամ քեզ հետ, սիրելի Վահան, ես չեմ վախենում կրակից, ես մինչև անգամ սիրում եմ կրակը»։ Սամվելը և ծերունի Արբակը մնացին վրանում միայնակ։ «Մագաղաթ են այրում, սիրելի Արբակ», կրկնեց երիտասարդը դառնալով դեպի ծերունին։ «Այրում են մեր կործանված տաճարների սուրբ կտակարանները, այրում են մեր եկեղեցու գիրն ու դպրությունը, որ մեզ պարսկացնեն, և իմ հայրը գնում է հանդիսատես լինելու, գնում է զվարճանալու մի այդպիսի չարագործությամբ»։ Եվ իրավ վարվող խարույկը ամբողջապես կազմված էր սուրբ գրքերից, դրանք նույն եկեղեցիներից և նույն վանքերից հափշտակված գրքերն էին, որ կործանեց մեր ուժանը, որ հրդեհեց մեր ուժանը և որոնց կրակը դեռևս չէր հանգել։ Պարսից արքայից արքայի բաղձանքները կատարելու համար կործանեց նա քրիստոնեական տաճարները, որպեսզի նրանց տեղում ատրուշաններ հիմնե։ Պարսից արքայից արքայի բաղձանքները կատարելու համար այժմ այրում էր, ոչնչացնում էր նա քրիստոնեական մատյանները, որպեսզի նրանց փոխարեն հայերի ձեռքը տար պարսից կրոնական գրքերը, որ հայերը պարսկերեն կարդային, պարսկերեն աղոթեին և պարսից լեզվով արտահայտեին իրանց զգացմունքները։ Սամվելը գիտեր այդ բոլոր նախասահմանյալ մեքենայությունները, իսկ այժմ յուր աչքերով տեսնում էր այն անողորմ գործողությունները, որ պիտի հեշտացնեին պարսից արքայից արքային նենգավոր նպատակները իրագործելու։ Դեպի գերություն էին վարում եկեղեցականներին, որ անտեր թողնեն թե եկեղեցին և թե նրա հոտը, որ դյուրությամբ կարողանան կեղեքել քրիստոնյա ժողովուրդը։ Այրում էին կրոնական գրքերը, որ ոչնչացնեն կրոնը։ Սամվելը այլևս համբերել չկարողացավ, դարձավ դեպի ծերունին այս խոսքերով. «Սիրելի Արբակ, ինչ որ անելու է պետք է անել, ժամանակը թանկ է մեզ համար, իջեցրու վրանի վարագույրները և ինձ միայնակ թող այստեղ»։ «Ով որ հարցնելու լինի, կասես գլուխը ցավում է, քնած է, իսկ մի ժամից հետո կուղարկես ինձ մոտ Մալխասին»։ Ծերունին տխուր մտախուհության մեջ վեր կացավ, վրանի վարագույրները ցած թողեց և իսկույն դուրս գնաց։ Սամվելը մի քանի րոպե մնաց լուր տատանման մեջ, նրա քնքուշ զգացմունքները, նրա վերին աստիճանի բարի սիրտը բռնանում էին խելքի և սառն մտածության վրա։ Մի քանի անգամ վերարեց մագաղաթի թերթը, կամենում էր գրել, բայց դարձյալ ցած դրեց։ Ձեռքը տարավ դեպի ճակատը, որ բորբոքվում էր տենդային կրակով։ Աշխատում էր ամփոփել յուր հիշողությունները, աշխատում էր վանել այն մռայլը, այն անբացատրելի մթությունը, որ այդ րոպեում պատել էին նրա միտքը։ Նա վեր կացավ, փոքրինչ ետ քաշեց վարագույրի մի եզրը, որ լույս լինի, նստեց, կրկին արեց մագաղաթյա թերթը և գրիչը, սկսեց դանդաղ ձեռքով գրել։ Նա գրում էր և ամեն մի բարի վրա րոպեներով մտածում էր։ Այդ նամակի ճշտությունից էր կախված անվրեպ կերպով նպատակին հասցնել այն սրտակին խորհուրդը, որ վաղուց արդեն խմորվում էր նրա գլխում։ Մի սխալ քայլ կարող էր ամեն ինչ ոչնչացնել։ Նրա խորհուրդը որքան մեծ էր, նույնքան և վտանգավոր էր, և այդ իսկ խորհրդից էր կախված թե նրա խղճի հանգստությունը և թե նրա հայրենիքի բախտը։ Նա գրեց առաջին նամակը և սկսեց երկրորդը։
Նամակները արդեն վերջացրել էր, երբ ներս մտավ Մալխասը։ Երիտասարդը դարձավ դեպի նա հարցնելով. «Դու ծանոթ ես Արաքսի աջակողմյան ափերի մոտ տարածվող ճանապարհների հետ»։ «Ծանոթ եմ», պատասխանեց մշտապատրաստ թայակը։ «Բայց մի քանի ճանապարհներ կան, որի մասին է հարցնում իմ տերը»։ «Այն ճանապարհի մասին, որ ուղիղ գետի եզերքովն է գնում և հասնում է մինչև Աստղապատի անցքը»։ «Գիտեմ, դա ամենավատ ճանապարհն է և վտանգավոր, երբեմն իջնում է գետի ափերի մոտ, երբեմն ոլորվում է ապարաժների լանջած վրայով, իսկ երբեմն անցնում է նեղ կիրճերի միջով և երբեք չի բաժանվում գետի ընթացքից»։ «Այդ իսկ ճանապարհի մասին է իմ խոսքը, առ այս նամակները»։ Նախ կբռնես դեպի երնջակ տանող ճանապարհը, այնտեղից երնջակա գետակի ընթացքով կմտնես մի նեղ ձոր, որ տանում է դեպի ջուղայի կամուրջը։ Այդ կամուրջով կանցնես Արաքսը, հետո կգնաց նույն ոլոր-մոլոր ճանապարհով, որի մասին խոսեցինք, և որը Արաքսի աջակողմյան ափերով տանում է դեպի Նախավկայի վանքը, որից շատ հեռու չէ Աստղապատի անցքը, ուր կամուրջ չկա և մարդիկ տկանավերով են անցնում Արաքսը»։ Փայակը ուրախությամբ արեց նամակները հարցնելով. «Իմ տերը հենց այս րոպեիս է հրամայում ճանապարհ ընկնել»։ «Ոչ, դու կսպասես մինչև երեկո. Հետո, երբ գիշերային խավարը բոլորովին կպատե, այնպես զգուշությամբ դուրս կգաս բանակից, որ քեզ ոչ ոք չտեսնե»։ «Սատանան անգամ չի տեսնի»,  պատասխանեց Փայակը ինքնավստահությամբ։ «Բայց ուր տանել այդ նամակները և ում հանցնել»։ «Նախավկայի վանքի մոտ, Մաղարթա լերան ստորոտում ժայռի վրա նստած կգտնես մի կրոնավոր, նամակներից մեկը կհանձնես նրան»։ «Ո՞ր նամակը»։ «Իմ տիրոջ ծառան կարդալ չգիտե»։ «Այն նամակը, որ կապված է կարմիր դերցանով»։ «Իսկ եթե կրոնավորին ժայռի վրա նստած չգտնեմ»։ «Անպատճառ կգտնես»։ «Նա այնտեղ մի սգավոր ոգիի նման նստած է յուր վանքի մոխիրների վրա, այն հրաշալի վանքի, որ ավերակ դարձրեց մեր ուժանը և անմխիթար կերպով ողբում է նրա ցավալի կործանումը»։ «Հետո ինչ պիտի անե իմ տիրոջ ծառան»։ «Հետո կթողնես վանքը և կշարունակես ճանապարհը դեպի Խրամ քաղաք»։ «Կգնաս, կգնաս, մինչև քո առջև կհայտնվի մի ծածկված պատգարակ, որը դագաղակիր պատգարակի նման պատած կլինի սգավոր սև պաստառներով»։ «Նրան ուղեկցում են լեռնականների մի քանի զինված գունդեր»։ «Այդ մյուս նամակը, որ կապած է կանաչ դերցանով, կանձնես պատգարակի մեջ գտնված անձնավորությանը»։ «Իմ տիրոջ ծառան չի պիտի գիտենա, թե ով է նա»։ «Ոչ ոք չգիտե, թե ով է նա»։ «Բացի յուր զինյալ ուղեկիցներից, որոնք նրա անձնավորությունը պահում են իբրև խորին գաղտնիք, քեզ համար ևս մի առանձին պետք չէ գիտենալու, թե ով է նա»։ «Նամակը հանձնելուց հետո ինչ պիտի անե իմ տիրոջ ծառան»։ «Կշարունակե յուր ճանապարհը, քեզ կհանդիպի ռշտունյաց գարեկին իշխանը յուր զինյալ լեռնաբնակներով»։ «Նրան իմ կողմից կասես մի բար միայն, շտապել»։ «Իսկ եթե ուրիշ բաներ ևս հարցնելու լինի»։ «Ինչ որ գիտես, բոլորը կպատմես»։ «Դու կարծեմ բավական ծանոթացած պետք է լինես Պարսից բանակի այժմյան դրության հետ»։ «Իմ տիրոջ ծառան ամեն ինչ տեղեկացել է»։ «Գիտե Պարսիկ զորքերի թիվը, գիտե որքանը ձիավոր են, որքանը հետևակներ են, գիտե քանի գունդեր են բաժանված և յուրաքանչյուր գունդին ով է հրամայում»։ «Այդքանը ևս շատ բավական է, այժմ կարող ես գնալ, տերը ընդգես»։ Ավատարին Փայակը, որ մտքի պես արագ էր և դևի պես ճարպիկ, որ հոգով ու սրտով նվիրված էր Սամվելին, որ միշտ ուրախ էր լինում, երբ նրանից մի նոր հանձնարարություն էր ստանում, այս անգամ ավելի ևս ուրախացավ, որովհետև նրա սրտի վրա ևս ծանրացած էին տխուր իրողությունների դառն հարվածները, և մխիթարվում էր, որ յուր ծառայություններով գուցե կարող կլիներ փոքրի շատ է օգնել գործին»։ Նրա հեռանալուց հետո ներս մտավ Արբակը։ «Բարձրացու վարագույրները»,  ասաց նրան Սամվելը։ «Նայիր, որ մեր շուրջը օտար մարդիկ չլինին»։ «Ոչ ոք չկա, ամենքը ավակվել են խարույկի մոտ տեսնելու, թե ինչպես են այրում Աստուծո սուրբ գրքերը»։ Ծերունին վարագույրները բարձրացնելուց հետո նստեց Սամվելը հազիվ լսելի ձայնով ասաց նրան. «Ես այսօր կգնամ մեր ուժանի մոտ ճաշելու, թեև ինձ համար թույնի չափ անախորժ պիտի լինի նրա ճաշը, բայց կաշխատեմ օգուտ քաղել այդ ճաշից»։ «Ճաշի ժամանակ խոսակցություն այնպես կտանեմ,
որ մյուս օրը երեկոյան անպատճառ կարգադրվի որսորդության հանդես Արաքսի ափերի մոտ։ Ու պատրաստ կլինես ինձ հետ գալու, եւ կանխապես կնախապատրաստես իմ մարդիկներին, հասկանում ես։ Հասկանում եմ, պատասխանեց Ծերունին խորհրդավոր ձայնով եւ երկյուղած աչքերը դարձրեց դեպի երկինքը, կարծես ամենակարողի հաջողություններ խնդրում։ Երիտասարդը շարունակեց. Իմ մարդիկներից յուրաքանչյուրը պետք է լավ գիտենա յուր տերը, եթե ոչ, մի ամենափոքր սխալ կարող է ամեն ինչ փչացնել։ Նրանք պետք է հետևեն պայմանական նշաններին եւ նույն նշանների ամեմատ գործեն։ Իցե թե հանգամանքները փոխվին, այդ դեպքերում դու պետք է հանգամանքների փոփոխության ամեմատ փոխես եւ նրանց գործելու եղանակը։ Արբակ այդ բոլորը կարգադրել է, դու անհոգ կաց, պատասխանեց Ծերունին եւ գլխով հասկացրեց ընդհատել խոսակցությունը, որովհետեւ նույն միջոցին դեպի որդու վրանը գալիս էր հայրը։ Ներս մտավ հայրը ասելով. Այժմ գնանք սիրելի Սամվել, մեր ուժանը սպասելիս կլինի մեզ, նրա հյուրերը արդեն հավաքվել են։ Հրաֆի Սամվել